ճանաչում է, ուրեմն նրա մեջ Աստծո այդ ճշմարտություններն են գործում։ Արդյունքի տեսակետից։ Ինչ է ասում Աստված, 10 պատվիրանների մեջ հստակ է, չէ՞։ Միսդ իր մի գողացիր, ընկերոջությունս վածքի վրա աչք մի տնգիր, ծնողիդ հարգիր, Աստված ճանաչիր, այսինքն Հիսուսը եկավ այս բոլորի ընդհանուր գոլերը սիրեցեք միմյանց։ Ինչ է նշանակում սիրեցեք միմյանց, չէ՞, բարոյական իմաստով։ Այսինքն սիրեցեք միմյանց նշանակում է մեկը մյուսին մի գողացեք, մեկը մյուսին մի սպանեք, հայություն մի արեք, սիրեք իրար, բարես բուն իմաստով, այսինքն բարոյական։ Եվ չարիք դարձավ Աստված ճանաչիր։ Գիտեք, հիմա ոմանք ասեն, որ այս պահին, ասենք, Հայաստանում ավելի անբարոյականություն, չակերտավոր, այսինքն Աստուծո ավելի են հեռացայք, քան սովետական միության ժամանակ, և կբերեն երևի այն բանը, որ ավելի մարդիկ ժուշկալեին գոնե, ասենք, իրենց հագուստի մեջ եւ այլն, բայց ես ուրիշ բան բերեմ, օրինակ։ Բայց արտաքին երևույթներ։ Բայց ես օրինակ բերեմ եւ, չէ, ուզում եմ ասեմ, ես միշտ փորձում եմ նաեւ դիմացինի կարծիքը մտածեմ, թե ինչ կասեն։ Բայց տվյալ դեպքում նայեք, ինչպես որ ասացիք, մի ստիր կամ մի գողացիր։ Զարմանալի մոտեցում կա ժողովրդի մեջ, որ գող հասկացողությունը կամ գողացածը հարգանքի արժան էր, որ հայ ազգի մեջ այդպիսի բան չի եղել։ Աշխատող, ստեղծող մի ազգ, մի ժողովուրդ, որ մենք ենք, խելացի, ինչի, հանկարծ գողությունը հաշում են սովորական մի երևույթ։ Հերոսություն։ Հա, հերոսություն։ Ոչ թե հերոսություն, այլ հպարտանում են, այսքան գողացա էստեղից, այսքան ծրայից։ Կամ էս մարդը, այսինքն էս մարդը հարգանքի արժանի է, որովհետև ինքը ճանաչված է հանցագործ աշխարհում։ Այսինքն հայ ազգին բնորոշ բան չէր, եւ ինչի՞ց էր սա գալիս, կամ ինչի՞ց է գալիս միջև օրս, որովհետև ժողովուրդը գողանում էր պետությունը։ Աստված ճանաչելուց էր գալիս, որովհետև Աստված հանեցին մեջ էս մարդը։ Եվ գողությունը դարձավ ոչ թե մեղք կամ սխալ բան, այլ հարգանքի արժանի մի բան։ Փարաբանում էին գողերին, չէ՞։ Եվ գողը պատտվում էր քաղաքում, բոլորս էլ գիտեինք, որ այդի անունն էլ գիտեին ով է, այս քսից գող է եկավ։ Եվ փորձում ենք իրեն նմանվել։ Հա, եւ երիտասարդները, երիտասարդ մեծ մասը, այսինքն հայ ազգի մեջ սա չի եղել։ Եվ ի՞նչ է գալիս, հանեցին մեջից, եւ հիմա եթե նույնիսկ կարծում են, որ ավելի վատ է, միգուցե ես համաձայնեմ, դրա հետևանքներն են։ Այո, շարունակությունն է, չէ՞, դրանք զավակներն են, ասես, ինչպես ասենք, նախկին համակարգի դավանողների զավակներն են։ Եվ միչև մի քանի սերունդ չանցնի, որ նորից քրիստոնեական արժեքները չհամրապնդվի մեր մեջ, մենք այդպես է պիտի շարունակենք, որովհետև մի քանի սերունդ էլ անցա, որ մենք սերունդ առ սերունդ ընկանք այդ անդունդի մեջ, հիմա շատ էլ սերունդ է, պետք որ վերադառնանք։ Հա, չես կարծում, որ մոր արգանդի մեջ, այսօր Հայաստանի ժողովրդի մոր արգանդի մեջ պետք է երեխան արդեն ինքը այդ Աստված ճանաչությունը զգա, մոր միջոցով, ծնողի միջոցով, հետո նոր սկսի դաստիարակվել, հասկանում ես, երբ որ ծնողը ինքը հավատացյալ է, ինքը Աստված ճանաչում է, իր երեխայի պտուղը Աստված ճանաչությամբ կսկսի։ Հա, գերմանացիները ես արիական ցեղ եմ, գիտես, իրենք հեղի կանանց ինչ էին անում, տանում են մի տեղ դասական երաժշտություն, հոգևոր երաժշտություն, եւ կինը իր 9 ամսվա շրջանի մեջ այսպեսի դաստիարակչական գործողություն էր անցնում, որ պտուղը երեխան որ ծնվի, արդեն հիմքը այսպեսի բանով շարունակվի։ Ուրեմն այս ձևով պետք է օնակ մեր ժողովրդի պարագային, որպեսզի համակարգը կարողանա լրիվ ամբողջական փոխվի, պետք է այդտեղից սկսվի, բայց շրջապատն էլ կարևոր է, դպրոցը, հասարակությունը, հասարակությունը, եւ այստեղ եկեղեցու դերը մեծ է, որ այսօր սկսել ենք, եւ առաջ Աստված, եթե ինչքան զորանանք, այնքան մեր եւ մեր ազգի օգուտն է։ Հիմա քանի որ բարոյականության մասին խոսեցինք, Տերեր, նորից էլի փորձում եմ միշտ ագնոստիկների, որ Աստուն չես կարող ճանաչել, կամ աթեիստների, ոմանք ձեր խոսքի սկզբին ասացիք, որ մենք շատ ենք շփվում մարդկանց հետ, ու այս մտքերը շատ կան, ինձ անձնապես ինձ եկել եւ ասել են, մեկը կա հավատացյալը, բայց ավելի վատ արարքով ապրում, ես գիտեմ անհավատ աթեիստ մարդու, որ շատ բարի կյանքով ապրում, հանգարել է, եւ կարող եմ ասել, որ ես էլ ոմանց գիտեի, որ Աստուն իր կարծիքով Աստված չկա, բայց փորձում է բարոյական օրենքները պահի։ Հիմա այստեղ փորձեմ պարզաբանել իմ կարծիքով, մեկը, որ ասում է, ես Քրիստոսին հավատում եմ, քրիստոնյա չի նշանակում, որ քրիստոնյա, իշեն Քրիստոսի խոսքերը Մատթեոսի ավետարանի, ոչ թե ինձ նա, ով Տեր-Տեր է ասում, կմտնի արկածություն, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, քրիստոնյա կոչվել եւ քրիստոնեական կյանքով ապրել տարբեր բաներ են։ Նախ ամենակարևորը, ես հայ քրիստոնյա եմ, բայց երբ որ նայում ես իր կատարած գործերին, նա ոչ քրիստոնյայի կեցված ունի, ասած այնպես, այնպեսի չարություններ անում, այնպեսի հայություններ անում, ասած այդ էս մարդը Աստուն չի հավատում, բայց այնց 100 անգամ ավելի քիչ էսպեսի բաներ անում։ Ուրեմն թող մարդիկ ինձ չխափեն, ասելով մենք քրիստոնյան, քրիստոնյան նա է, նախ որ հավատում է, անշուշտ, եւ նա է, որ Աստծո կամքն է կատարում, բարի գործերն է անում, քրիստոնյա վայել գործերն է անում, սա է քրիստոնյան, սա մեկ։ Եվ դրա համար ուրեմն համաձայն եզր, երբ որ բերում են, թող բերեն ճշմարիտ քրիստոնյային, հավատքի, հավատքով ապրող
եւ գործող իր հավատքը փառաբանող կամ զարգացնող։ Ես սա կողքին ուրիշ բան կա, երբ որ մարդիկան երբեմն ասում են, լավ, եթե Աստված այդքան բարի է, այդքան ստեղծող է, աշխարհը այդքան կարգավոր է, ինչու ես չարը թողնում, որ շարունակվի։ Այսպեսի հարցերին ինձ էլ շատ ինքնապստայեմ, որ քեզել են այս հարցերով մոտեցել, թե եթե այդպես է, ինչու մի հարվածով չարերին չի վերածնում, որպեսզի բարիներ լինեն։ Այո, բայց ինչպես կարող է չարի այդ բարիներ պետք է նա այսեմ որոմների արագը կա, չէ՞, որ թշնամին գալիս է ծորենի մեջ խոտ է ցանում։ Հետաքրքիր է, այս հարցը նաև փորձում են Աստծո այս գողության մերժման որևիցե մի արգումենտներից մեկը վերեմ, բայց ես փորձում եմ ավելի շատ ուսումնասիրելով հանգեցնել այն մտքին, որ շատ մարդիկ, խելացի մտքիկ, այս մտքին են, նայենք տիեզերքին։ Տիեզերքի մեջ, այսպես ասած, չար կամ անկատարություն չկա, ամեն ինչ հոր, այսինքն, չգիտեմ, հրաշալի մի համակցության մեջ է։ Ասացի, որ նույնիսկ սանտիմետրով, եթե այսպես մոտիկներին կվառվենք, եթե մի քիչ ավելի մոտիկ կսարենք, այսքան կարգավորված է։ Կարգավորում է, եւ սա, այսպես ասած, չգիտեմ, հրաշալի մի վիճակ է դիեզերքը, երբ որ մտնում ենք աշխարհի մեջ, տեսնում ենք, որ այդ վիճակը մի քիչ տարբեր է, ինչու։ Եվ այստեղ նաեւ Աստվածը շնչից կարող են գտնել, որովհետեւ Աստված մարդուն իր պատկերով ստեղծեց, որովհետեւ Աստված մարդուն իշխանություն տվեց իր նման ստեղծելու եւ արարելու, եւ այստեղ մարդ արարածը լինելով կատարյալ չէ, անկատար, մենք շեշտեցինք այսօր հաղորդման մեջ, ինքն էլ շատ անգամ փորձում է ինչ որ բաներ անել իրենց, որ հակառակն է դառնում, եւ այստեղ երբ որ ասում են բնական, ասենք, աղետներ բան, հաստակ ասում ենք, որ ամեն ինչ կապված է, մեղքը կարող է շատ անգամ բերել աղետներին էլ անգամ, պատիժներին վերել, ինչպես որ նաև մենք շատ հաճախ կարդում ենք, եւ նաև չմոռանանք, որ սաղմոսների մեջ չստակ շեշտում, նա ով Աստծո վրա է հույսը դրել, երբեք պիտի չամաչի, երբեք պիտի չտուժի, քանիսս ենք այսօր, քանի հոգիներ, քանի անձինք, որքան, որ իրոք իսկապես Աստծուն են հուսել, այսինքն հարցը նրանում է, որ մենք Աստծուց հեռացել ենք եւ մեր սխալները փորձում ենք Աստծուն վերագրել, երբ որ այս վերջի օրերին երեխաներից մեկը նույն հարցը տվեցին ինձ, ինչու այսպես, ասացի, լավ, դու որպես քրիստոնյա բավականին մեծ են, high school երեխեք են հայկական դպրոցում, ասեցի, քանի ինչ ջանք ես գործադրել, որպեսզի այս, ասենք, երեխեքը, եթե մանում են, օգնես, հնարավորություն չունել, որովհետեւ մի դրամական օգուտ տայր, ասենք, $5 ամիսը, $5, այսօր մենք որբերի ծրագր ունենք, կամ եթե նույնիսկ դրամականը չունես, քանի անգամ ես աղոթել այդ որբերի կամ այդ կարիքավորների համար, սրտանց աղոթել, ոչ մեկ ձեն չանեցին, մենք ինքներս չենք անում, Տեր այր, եւ փորձում ենք Աստուն ամեն ինչ մեղադրել, հեշտ է մեղադրել, հեշտ է, երբ որ դիմացին մեղադրում ես, որ ինքը չի անում, բայց դու քեզի հարց տալիս ես, դու ինքը տանում ես, թե ոչ, արդյոք դու քայլ անում ես, եւ ես ասում եմ, եկեղեցին ես բացատրությունները չի տալիս, եկեղեցին է գործը չի անում, չգիտեմ, դե հոգեվորականները այսպեսի կյանքով են ապրում, դա մեղադրել է, հեշտ է, արդյոք դու իբրև հայ քրիստոնյա, իբրև Աստուն ճանաչող մեկը, հավատացյալ, քայլ անում ես, թե ոչ, դու մենի պատասխանն ես։ Ի վերջո դրա շատ ճիշտ է, ի վերջո ամեն անհատ Աստծո պատկերն է կրում իր մեջ, եւ ամեն անհատ ինքն է պատասխան տալու այսօր Աստծո առջեւ, Աստծո դատաստանի առջեւ։ Քրիստոս շատ հստակ ասեց, բախեցեք, որ բացվի ձեզ դուռը։ Մենք չենք բախում երբեք դուռը, եւ փորձում ենք Աստծուն պահանջել, որ ինչի չբացեցի, եւ դրա համար նաեւ վերադառնալով մեր այս բարոյականությանը, փորձենք շեշտել, երբ որ մարդիկ ասում են բարոյականությունը դա հասարակության ինչ որ հետևանք է, հստակ շատ լավ գիտնականներ էս վերջերս բացահայտեցին, որ բերեցին մանուկ երեխայի պարագան, ասելով, որ մանուկը դեռևս հասարակությունից որևիցե մի կախվածություն չունի կամ ազդեցություն չունի, օրինակի համար 4 ամսական երեխայի այս պարագան են բերում, ցույց տալով, որ եթե երեխային դրական լիցքեր ես փոխանցում, օրինակ ժպտում ես, օրինակ փաղաքշորեն խոսում ես, օրինակ, չգիտեմ, գեղեցիկ ոճով, տոնով ես խոսում, հետո երեխան անդրադարձ է կատարում իր մեջ, մեջն է արդեն, իծնե մեջն է, 2-4 ամսական ասեցին, եւ հակառակ նմանատիպ ես պատասխանատես, բայց փորձեք աղաղակել, բղավել, փորձեք բացասական, ասենք, չար հայացքով նայել, տեսեք, թե երեխայի մոտ ինչ ազդեցություն կունենա, ամբողջությամբ հակառակ կլացի, ուրեմն ինքը ամբողջովին կազմավորված, ձևավորված մեկն է, եւ այստեղ հասարակության գաղափարը, որպես այդպեսին չկա, այլ մեջն է, երեխայի մեջը, որ Աստծուց արդեն իսկ տրված է, Պաստորն ամեն մարդու մեջ Աստված կա, միայն մնում է, որ փնտրեն եւ քտնեն, ամեն մարդ ինքը պետք է փնտրի, երբ որ մենք բացադրում ենք, մենք ճանապարհն ենք ցույց տալիս, բայց յուրաքանչյուր մարդ, եթե ինքը իր մեջ չի փնտրում, չի քտնի, Աստված ճանաչել փնտրելը նշանակում, այսինքն ամեն մարդ պետք է իր մեջ փնտրի, թող չասեմ, որ Տեր Հայրը կամ ասենք Հայկը մեզի խոսեցին,
ինչ որ բաներ մենք կասկածանքով ընդունեցինք, հա, փնտրեք եւ կգտնեք։ Ինչ է նշանակում փնտրել, այսինքն աղոթքով կապեք ձեր հզոր։ Հիմա մենք ասում ենք, որ այն նայր, ուժը մեծը նայր, մենք պետք է ընդունենք, որ մեկը կա, մեզանից ուժեղ, բոլորից ուժեղ, որը որին կարող ենք դիմել, որին կարող ենք խնդրել, որին կարող ենք աղաչել, որ ինքը մեզի օգնի։ Գիտեք, երբեմն երկուսն որ ձեր հետ այսպես անում ես եւ աղոթքես տեսնում, կամ ծունկես գալիս, քո մեջ ինչ որ մի բան փոխվում։ Ինչ ձևով, օրինակ ես ին վրա եմ փորձել։ Չի եղել մի պահ, հիմա բոլորը թող ժողովրդը չասեմ, որ ես ինքսին ձեմ ասում, դու էլ նույն վիճակի մեջ ես, յուրաքանչյուր հավատքով, իսկապես սրտանց հավատքով մարդ, նա այդպես է, ամեն երկուն առած աղոթքի կապ չունի, որ ժամին ես գնում, ուշը նշանակություն չունի, 5 րոպե տրամադրիր խոսելու քո աստծո հետ։ Նա ով է, ինչը կարևոր չի, թեթևացիր աղոթքով, քո խնդրանքով, հարևանիդ առողջության, հիվանդներին առողջության, աշխարհի խաղաղության, փորձիր աղոթքիդ միջոցով թեթևանալ, մեջդ հանել, ճանաչել աստված, եւ դու հանգիստ բարոյական տեսակետից էլ հոգեպես ուժեղանաս, կզորանաս, եւ չես կարող մարդը սպանել, չես կարող մեկին հայուել։ Այո, պաստորեն, ակամայից մենք եկանք մեր վերջի շրջանին, այն է մարդու կրոնական ապրումները, թե ինչպես մարդ կարա իր հավատքով գտնի Աստծուն, որը որ ամենակարճ ճանապարհն է դեպի Աստված հասնելու։ Հիմա երբեմն ոմա կարող առարկեն, մենք եկեղեցի չենք ուզում գնանք։ Ինչու՞, որովհետև եկեղեցու առողջություն երկար է, Տեր Հայրը երկար բարակ խոսում է, չգիտեմ ինչ հասկացար։ Լավ, հաշվենք, որ եկեղեցի չկա։ Օրինակի համար, եթե ամիսը մի անգամ էլ եկեղեցու դուրը բացես, մտտես եկեղեցի, դրանով ինքդ ես օգտվում։ Այնտեղ չեն օգտվում, ոչ եկեղեցին է օգտվում քո գալով, ոչ էլ Տեր Հայրն է օգտվում։ Ձեր ներկայությամբ դուք ինքներդ եք օգտվում։ Այսինքն ներսից դու մթնոլորտի մեջ ես մտնում։ Ինչպես ասենք, միտեղ մտնում ես, ասում ես դասական երաժշտություն կա, բոլորը այդ երաժշտությամբ այսպես համակված լսում են, դու էլ մտնում ես այդ շարքում։ Նույնն էլ եկեղեցու պարագային, բոլորը աղոթում են։ Հիմա ոմանք սրտանց են աղոթում, ոմանք ձևի համար են աղոթում, ոմանք դե արտաքինն են, կարևոր չի։ Դու ինքդ ինչպես ես աղոթում, ինչպես ես ընդունում, դիմածդ կարևոր չի։ Ուրեմն գոնե ամեն մի անգամ մարդը կարողանա Աստծո տան դուրը բացի մտնի ներս, եթե ամեն գիրակի չկարողանում, գոնե ամեն մի անգամ այս գիրակի ես նվիրում եմ Աստծո։ Ամեն օր բարդադիր աղոթելը, դա ուրիշ հարց է, դա խնդիր չէ, որպեսզի վերանորոգվես, որպեսզի մաքրվես, հոգեպես զորանաս, այս դժվարությունները կարողանաս տանես, ուրիշին կարողանաս ձեռք մեկնել, աղոթ բարդադիր է Աստծո նրան, որը քեզից ուժեղ է։ Մենք ասում ենք Աստծուն, ես։ Իշ մենք որ աղոթքի մասին էինք խոսում, ասացինք Լամբրոնացու խոսքը, հիշեցինք, որ պարան է, որ վերև երկնքում զանգակ կա, դու պիտի քաշես, այսինքն Աստծու հետ այդ հարաբերությունը հստակ պիտի լինի եւ մշտական պիտի լինի, եթե ուզում ես։ Եվ զանգը ամեն օր պիտի քաշես, ոչ թե ասենք ամեսը մի անգամ քաշես, ամեն օր, թեկուզ գոնե ասենք, թե ամեն վարքյան կարող ես աղոթել, բայց որպեսզի չափից ավելի չլինի, գոնե քննելուց առաջ։ Գիտես, այլ արդեն կարիքի հարց է։ Այո, երբ որ հոգեպես ծարավ ես, զգում ես, որ պետք ունես, նեղություն ունես, այդպես չմոտենանք, ամեն օր պիտի աղոթես, բայց երբ որ ուզում ես մի քիչ ավելիով աղոթել, դա չի խանգարում։ Դա կարող ես անել։ Եվ հիմա այս բարոյական եւ արդեն կրոնական փորձառության մասին, երբ որ խոսեցինք, երբ որ ասում են հասարակությունները տարբեր են օրինակի համար, մենք միշտ փորձում ենք վերել հետեւյալը, երբ որ երեխային տեսնում ես, որպես կանոն դրական լիցքեր ես, մանուկին, եւ երբ որ մեկը երեխային, թեկուզ հարևանի երեխային կամ օտարին, եթե մայր անգամ ծեծում է երեխան լացում է, դու արդեն ինքդ քեզ վատ ես զգում եւ հակարծ քո մոտ մի բան ա գալիս, գնամ պաշտպանեմ, ինչի անում, առանց իմանալու միգուցե տեղին, միգուցե անտեղին, սակայն քո մոտ այդ ներքին բարի ու չարի գաղափարը կա, որ գնամ պաշտպանեմ, դրական եւ բացասական մեղք է, չէ՞, ասում ենք ինչի է խփում, մեղք է նույնը բոլոր հասարակություններին մեջ, փորձեք ասենք վերել, չգիտեմ, ամենայ ծայրերի բնակիչներին, ասենք, չգիտեմ, Աֆրիկայի ժողովուրդը մեր կեն մանգալես այսօր, փորձեք այդ երեխային ասենք տանջել կամ փորձեք իսկապես, չգիտեմ, աչքը հանել կամ մի բանել, լուրջ տանջանքի հետ թարգել, տեսեք թե որևիցե մի հասարակություն ինչպես կպետեն կմոտենա, նույն ձևով սա է ձեր մոչ խոսում ենք խղճի ձայնն է մարդու մեջ, որ Աստծու խոսքն է, Աստծու ձայնն է։ Ես մարդը խիղճ ունի, ասում եմ, չէ՞, բարի մարդ է։ Այսինքն կա մեր մեջ է, դա հասարակության հետ կապ չունի, սա արդեն ինքնին մեր մեջ է։ Երբեմն որ ոմանք ասում են, այսինչ բանով թուլություն ունեն, մոլություն ունեն, չեն կարողանում, ինքնին ասելով ասում ես, ինչու՞ ես օրինակ ես բանով չեմ կարողանում, սխալ արտահայտում։